ձեզ անագրում ենք, որ եվրասիական տնտեսական միության առևտրական շուկան տարածքը ամենանպաստավորն է Հայաստանի պատրաստի արտադրանքի զարգացման ավելացման համար։ Ընդ որում, վերջին 3 տարվա ընթացքում չհաշված պանդեմիայի 1 տարին Հայաստանի համար Եվրասիական տնտեսական միության տարածքի դերը գնալով մեծացել է։ Եթե նախապանդեմիկ շրջանում այդ տարածքը հանդիսանում էր մեր արտահանման և ներկրման ծավալի մոտավորապես 27%-ը, իսկ դրանից առաջ 25%-ը, ապա այս սահմանային տարվա ցուցանիշով այն արդեն կազմում է մոտ 30%-ը։ Ես իմ կողմից ավելացնում եմ, որ ճիշտ աշխատանքի և մեր ճիշտ դիրքավորման պայմաններում մեր երկիրը կարող է էլ ավելի մեծացնել իր տնտեսական կապերը այս տարածքի հետ, գերազանցելով 30% ցուցանիշը տարվա վերջում։ Ուզում եմ ասել, որ մենք գործ ունենք մի սպեցիֆիկ իրավիճակի հետ, երբ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումը և տնտեսության զարգացումը աննախադեպ մասշտաբներով իր հետ ծնել է նաև զուգահեռ ընթացող պրոցեսներ, և դրանցից ամենադրամատիկը աղքատության աճն է։ Այո, ճիշտ է, որ մենք տարվա արդյունքում, տարվա վերջում ունենալու ենք ծայրահեղ աղքատության որոշ կրճատում, բայց միաժամանակ Համաշխարհային բանկը և մյուս վարկանիշային կազմակերպությունները ահազանգում են, որ մենք երկրների տնտեսական աճի հետ միասին նրա կողքին տարվա վերջում ունենալու ենք երկրների աղքատության աճ, և այդ աղքատության աճը տարվա սկզբի 27%-ի փոխարեն տարվա վերջում կարող է հասնել ընդհանուր 42%-ի, 48%-ի, և սա ամենամեծ մեր ահազանգն է Հայաստանի իշխանություններին, քաղաքական դաշտին, հասարակական ակտիվին, որպես և մասնավորապես գիտափորձագիտական հանրությանը, որ մի լարելով ջանքերը, միավորելով ուժերը, ինտելեկտուալ փնտրտուքի ճանապարհով փորձեն մեղմել այս շատ վատ ցուցանիշի ահագնացող արդյունքները մեր հասարակության վրա։ Ես ուզում եմ ասել, որ վերադառնալով դրական իրողությունների դաշտ, որ այս 6 ամսվա ընթացքում անցած տարվա 6 ամիսների համեմատությամբ ավելացել է թե արտահանման աճի ծավալները ԵԱՏՄ ուղղությունով, թե ներկրման ծավալները։ Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի խոշորագույն տնտեսական գործընկերը, Ռուսաստանը Հայաստանի խոշորագույն ներդնողն է, ռուսական շուկան Հայաստանի պատրաստի արտադրանքի խոշորագույն շուկան է, Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի խոշորագույն ներկրողը մասնավորապես էժան գազի և 100%-ով ծորենի հաշվին, ռուսական ընկերությունների ներկայությունը Հայաստանում բազմակիորեն մեծացել է, ռուսական ժամանակավոր աշխատանքային միգրանտները էական նշանակություն ունեն Հայաստանում առևտրի և ապրանքների և առևտրաշրջանառության զարգացման վրա, և այդ մասին մեր փորձագետները այսօր կխոսեն, և Ռուսաստանի հետ մեր առևտրատնտեսական համագործակցությունը խոշորագույն ներդրումն է մեր երկրի անվտանգության, ապահովության, ուրեմն ամրապնդման վրա։ Սա ես ասում եմ այն բարի պատճառով, որ մենք արձանագրում ենք, որ վերջին շրջանում ահագնացել և ուժգնացել է հակառուսական քարոշչությունը Հայաստանի քաղաքական հասարակական դաշտում, հայ-ռուսական բարեկամության և ռազմավարական դաշինքի հակառակորդները փորձում են սևացնել նաև եվրասիական ինտեգրման գործընթացին մեր մասնակցությունը, կեղծելով իրողությունը և տարածելով լուրեր իբր թե, որ Հայաստանին ժամանակին 2013-14 թվականներին հրելով գցեցին ԵԱՏՄ-ի ծուղակի մեջ, մենք պնդում ենք, որ դա ոչ միայն այդպես չէ, այլ համոզված ասում ենք, ինչպես վերջին 3 տարին պրոֆեսորներ Թավազյանի և Մանասերյանի հետազոտությունների հիման վրա, այնպես էլ այսօր մենք պնդում ենք, որ եվրասիական շուկան անփոխարինելի է Հայաստանի տնտեսության համար, որ եվրասիական ռեսուրսները ոչ միայն Ռուսաստանի,
այլ նաև գնացող մեծացող համագործակցությունը Բելարուսի եւ Ղազախստանի հետ, որոնք նույնպես տպավորիչ ցուցանիշներ են արձանագրում, հնարավորություն են տալիս մեզ ասելու, որ այս համագործակցության վեկտորը շարունակելու է մնալ կարևորագույնը մեր ոչ միայն առևտրատնտեսական, այլ նաև քաղաքական եւ անվտանգային կապերի համար։ Եվ վերջինը, մենք այսօր կանենք երաշխավորություններ, որոնք որ շատ կարևոր են, որպիսի մեր երկրի ղեկավարությունը եւ քաղաքական դաշտը նկատի ունենան, երբ խոսում են եվրասիական ինտեգրման գործընթացին մասնակցելու համար։ Այսօր ընդանում է, գիտեք, եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը Բիշկեկում, եւ այսօր տեղին է այդ առիթով խոսել այն մասին, որ մենք մեր ջանքերը եվրասիական շուկայում պետք է մեծացնենք եւ մեծացնենք մեր ակտիվությունը եվրասիական տնտեսական հանձնաժողովում, որպեսզի կարողանանք ստանալ մթնոլորտ, որտեղ Հայաստանում կզարգանա իրական սեկտորը, արդյունաբերությունը, վերամշող կողմասնավորապես արդյունաբերությունը, ինչու՞ չէ գյուղատնտեսությունը, եւ դա հնարավորություն կտա մեզ խոսելու այն մասին, որ մենք լիարժեքորեն կարողանում ենք օգտվել Հայաստանին ժամանակին ընձեռնված այս բարեբախտությունից, այս հնարավորությունից։